Բարև բարեկամներ, Արցախի հանրային հեռուստատեսության եթերում մայրաքաղաք ծրագիրն է, սա մեր գրեթե վերջին հանդիպումն է անցնող տարում։ Նոր տարվա շունչը համակել է ամբողջ քաղաքը, մայրաքաղաքի ամանորյա գույները ձեր էկրանին են։ Երկու 2011-ը հագեցած էր բազում իրադարձություններով, զանազան ու զարմանազան էր մայրաքաղաքի մեկ տարվա ժամանակագրությունը։ Յուրաքանչյուր տարեմուտ ենթադրում է հաջողած գործերի արձանագրում և իհարկե շարունակություն։ Ամանորի տենդագի նախապատրաստական եռուզեռը ստեփանակերտցիներից վարակել է անբացատրելի ուրախությամբ, նաև չիրականացրածի տագնապով։ Անցնող տարվա լսած ու տեսած վերհուշի ամեն մի պատառիկ շատ թարմ է ստեփանակերտցիներիս հիշողությունում։ Իսկ թե ինչպիսին էին մեր տեսախցիկի արձանագրումները 2011-ին կարելի է երկար ներկայացնել։ Ուստի առանձնացնել եմ ուզում մայրաքաղաք Ստեփանակերտի կյանքում առավել հետաքրքիր և ուշագրավ իրադարձություններն ու հաջողությունները։ Քաղաքային իշխանության նախաձեռնած բարեկարգ Ստեփանակերտ ծրագիրը ոլորտի պատասխանատուներից պահանջեց 365 օրվա տքնաջան աշխատանք։ Այդ մասին պատմել եմ մի ամբողջ տարի Ստեփանակերտցու մտահոգությանը կարեկից, նաև քաղաքային ավանդույթների մասին էի մեծ սիրով պատմում։ Առանց չափազանցնելու Ստեփանակերտի համար 2011-ը բեկումնային էր ջրամատակարարման համակարգի բարելավման առումով։ 2011 թվականին շարունակվել են Ստեփանակերտ քաղաքի ջրամատակարարման ցանցի բարելավման ուղղված աշխատանքները։ Ֆինանսավորման բոլոր աղբյուրների հաշվին ջրամատակարարման ծրագրի շրջանակներում իրականացվել է 1 միլիարդ 2 միլիոն դրամի աշխատանք։ 2011-ին ավարտին են հասցվել 6-րդ, 9-րդ, 10-րդ և 11-րդ գոտիների ջրամատակարարման ցանցի նորացման աշխատանքները։ Ավարտվել են նաև վարարական ջերընդունիչ հանգույցի կառուցման աշխատանքները։ Մայրաքաղաքի համար 1 և համար 2 մաքրման կայանների հիմնարար վերանորոգման աշխատանքները շարունակվում են։ Ջրմուղ կոյուղի ընկերությունում նոր տարում նոր աշխատավոճ է որդեգրվելու, հերթապահ նոր բրիգադներ արագ արձագանքման կենտրոնի ստեղծում։ 2011 թվականը կարևոր տարի էր Ստեփանակերտի համար և առաջանցիկ տարի էր, որովհետև մենք քաղաքային տնտեսության բոլոր ուղղություններով, քաղաքապետարանի կողմից իրականացվող բոլոր ծրագրային ուղղություններում Ստեփանակերտ քաղաքի ջրամատակարարման համակարգի բարելավման ծրագրի շրջանակներում նաև 11 թվականին մենք լուրջ աշխատանք է իրականացվել։ 11 թվականին ավարտին եք հասցրել քաղաքի 4 խոշոր գոտիների ջրամատակարարման ցանցի շինարարական աշխատանքները։ 4 գոտիներում բնակչության թվաքանակը կազմում է մոտավորապես 33,000 բնակիչ, սա խոսքը գնում է քաղաքի մոտ ավելի քան 60%-ի մասին։ Շինարարական աշխատանքներն իրականացում նաև 6-րդ գոտու 2-րդ և 3-րդ մասերում, որը իր մեջ ներում է քաղաքի կենտրոնական թաղամասերը ու առիթ ցույցելով խնդրում ենք բնակիչների համբերությունը կապված ճանապարհի աշխատանքների հետ, նույնպես 6-րդ գոտու 2-րդ և 3-րդ մասը կավարտենք այս տարի և գտնենք մշտական ջրամատակարարում մինչև նոր տարի։ Հայաստանի համահայկական հիմնադրամի միջոցներով իրականացում է 10-րդ և 11-րդ գոտու շինարարական աշխատանքները, որը նույնպես ավարտին փուլն է, բայց այդ թաղամասերը, այդ գոտիների թաղամասերը կունենան մարտ-ապրիլ-մայիսներին մշտական ջրամատակարարում։ 2011 թվականը մեր Ստեփանակերտ քաղաքի բնակիչներից համար ջրամատակարարման և կողոյու սպասարկման աշխատանքների առումով կարող ենք ասել, որ բուռն շատ ծրագրերով, կոնկրետ աշխատանքներով լեցուն տարի է։ Մեր բնակիչներից յուրաքանչյուրը առօրյա կյանքում, յուրաքանչյուր օր կարելի ասել յուրաքանչյուր ժամին հանդիպում է այդ աշխատանքների կոնկրետ արդյունքին։ Ջրմուղ կոյուղու ամբողջ աշխատակազմը կատարում է հնարավորինս ամեն ինչ, որպեսզի մեր բնակիչը, մեր սպառողը հնարավորինս ավելի քիչ զգա այն բոլոր դժվարությունները, որոնք առաջանում են շինարարական աշխատանքներով պայմանավորված վթարներից։ Ունենք ծրագրեր ֆինանսական կոնկրետ աշխատանքների ջրմուղ կոյուղի հետ կապված, ուզում ենք արդիականացնել, օգտագործել նոր տեխնոլոգիաներ, առաջին հերթին սկսած դիսպեչերի աշխատանքներից։ Ուզում ենք նոր բրիգադներ շարժական կահավորել ժամանակակից տեխնիկաներով, հնարավորինս ձեռքի աշխատանքները քչացնել, դարձնել մեքենայացված, շնորհավորելով
մեր բնակիչների բոլորի ամանորը եւ սուրբ ծնունդը։ Ցանկանում եմ, որ բոլորը ունենան շատ ջուր, բարձ, մաքուր։ Քանի որ Ստեփանակերտի ներդրումային ծրագրի իրականացման գրասենյակը հանդիսանում է ջրամատակարարման ծրագրի պատասխանատուներից մեկը, ուստի մեր գրասենյակի կողմից մաղթում եմ բոլոր Ստեփանակերտ քաղաքի բնակիչներին մշտական ջրամատակարարում։ Կապիտալ ներդրումների ծրագրի շրջանակներում պետբյուջեի միջոցների հաշվին հիմնարար վերանորոգվել է Ստեփանակերտի համար 5 դպրոցը։ Պետական բյուջեի միջոցների հաշվին կապիտալ ներդրումների ծրագրի շրջանակներում Ստեփանակերտի քաղաքապետարանի կողմից իրականացվող կապիտալ ներդրումների ծրագիրը ասեմ, որ 2011 թվականին նույնպես լուրջ գումարներ ուղղվել են շինարարության բնագավառում Ստեփանակերտ քաղաքում, մոտավորապես 1 միլիարդ 700 միլիոն դրամի աշխատանքներ իրականացվել այս ուղղությամբ, փողոցների բարեկարգման համալիր ծրագրեր են, որտեղ բացի ասֆալտապատումից նաև ընդգրկված են բոլոր ենթակառուցվածքների կապիտալ նորոգման աշխատանքները, հեղեղատար ցանցերի, որոշ վթարային վիճակում գտնվող խոշոր գծերի կապիտալ վերանորոգման աշխատանքներ են իրականացվել։ Այս տարի նաև ավելացել են գումարները բազմաբնակարան շենքերի տանիքների կապիտալ վերակառուցման ծրագրի իրականացման ուղղությամբ եւ ավարտին է հասել 4 բազմաբնակարան շենքերի տանիքների կապիտալ վերակառուցումը եւ 8 բազմաբնական շենքերի տանիքներ ավարտման փուլում են։ Քանի որ քաղաքապետարանը իրականացնում է ոչ միայն կապիտալ ծրագրի շրջանակներում շինարարական աշխատանքներ, այլ քաղաքին հուզող մի շարք այլ հարցեր եւ մենք փորձել ենք հետեւողական լինել այդ աշխատանքներին, որովհետեւ ծավալը բառից բուն իմաստով ոչ թե գումարային, այլ քանակական շատ են։ Իհարկե լինում են թերություններ, բայց փորձում ենք թերությունների ժամանակ քաղել այն ամենը, որ հետագայում չկրկնեն այդ թերությունները։ 2011 թվականին մենք փորձել ենք անել այն ամենը, որպեսզի մեր քաղաքը լինի բարեկեցիկ, ավելի բարեկարգված եւ ավելի խնդիրներով քիչ։ Եվ փորձելու ենք այդ կատարել 2012 թվականին եւս շարունակական բնույթ պիտի կրի, որպեսզի իրոք մեր ժողովուրդը, մեր քաղաքացիները ապրեն բարեկեցիկ, բարեկարգված քաղաքում։ Ավարտին է հասցվել նաև Մարտունի Ուլուբաբյան փողոցների, Իվանյան երկրորդ նրբանցքի, Հովհաննիսյան փողոցի բարեկարգման աշխատանքները։ Ավարտման փուլում են Լեո, Համբարձումյան, Իսահակյան փողոցների բարեկարգման աշխատանքները։ Անցնող տարում ավարտվել են Արցախի պետական համալսարան տանող փողոցի վերակառուցման եւ բարեկարգման աշխատանքները։ Ծրագրի շրջանակներում պուրակը անվանակոչվել է երիտասարդական։ Հուշահամալիրի, բազմաբնակարան շենքերի տանիքների հիմնարար վերանորոգում, բակերի բարեկարգում, խաղահրապարակների կառուցում եւ գիշերային լուսավորության ծրագրի իրականացում։ 105 միլիոն դրամ է ծախսվել հուշահամալիրի բարեկարգման ուղղված ծրագիրը կյանքի կոչելու համար։ Քաղաքապետարանի խոշոր ծրագրերից են հանդիսացել նաև եղբայրական հուշահամալիրի ընդհանուր բարեկարգման ծրագիրը եւ առաջին փուլը ավարտվել է եւ մենք արդեն սկսված է երկրորդ փուլը, դա հուշահամալիրի կենտրոնական մուտքն է եւ մենք նախատեսում ենք մինչեւ մայիսի 9-ը նաեւ ավարտին հասցնենք։ Կոմունալ ոլորտի աշխատանքները քաղաքի սանիտարահիգիենիկ նորմերի պահպանման եւ կանաչ գոտիների ընդարձակմանն էին ուղղված։ 2011-ին ակտիվ մասնակցեցինք նաեւ շաբաթօրյակների ծառատնկման աշխատանքների։ 11 թվին հիմնականում կառուցվել են նոր աղբահարթակներ, վերանորոգվել են աղբահարթակներ։ Ալեկ Մանուկյան եւ Թումանյան փողոցներում տեղադրվել են նոր տիպի պոլիէթիլենից փոքր աղբարկողներ։ Ձեռք է բերվել հիմնարկության կողմից 3 Hyundai Magnesi աղբատար ավտոմեքենա, որից մեկը հանդիսանում է նվիրատվություն պարոն Սեյրան Կարապետյանի կողմից։ Գալիք տարում պլանավորել ենք կառուցել նոր ավտո վերանորոգման ծածկեր, տեղադրել նոր ժամանակակից սարքավորումներ հմուտ վարպետներով։ Ընկերության կողմից կատարվել է մեծ ծավալի աշխատանքներ, վերանորոգվել է 200-ից ավել բազմամնակարան շենքերի տանիքներ, տեղադրվել է անձրևաջրահեռացման խողովակներ, նորոգվել է ջրհորդաններ, 150 բնակարաններում մաքրվել է ծխնելուզներ եւ օդափոխիչ անցքեր, վերանորոգվել է բազմաբնակարան շենքերի մուտքեր, թվով 30-ից ավել, տեղադրվել է 15 բազմաբնակարան շենքերի բակերում նստարաններ, կազմակերպվել է ընկերության կողմից շաբաթօրյակներ, կնքել ենք պայմանագիր Ford Direction ընկերության հետ եւ ձեր կբերվի ավտոաշտարակ ընկերության համար աշխատանքները ամենօրյա են եւ կլինի շարունակական։ Քաղաքապետարանի ողջ բնակավարներում մենք դրական արդյունքներ ենք արձանագրել, սկսած ֆինանսականից,
քաղաքային կանոնների պահպանումից, քաղաքի սանիտարական վիճակի բարելավումից, քաղաքի մաքրության ապահովումից, կանաչ տարածքների ավելացման, զբոսայգիների սպասարկման որակի բարձրացման ուղղություններով 2011 թվականին նաև Ստեփանակերտ քաղաքային համայնքի բյուջեի միջոցների հաշվին կապիտալ ներդրումների ծրագրով մոտավորապես 250 միլիոն դրամի չափով նաև որոշակի ներդրումային ծրագրեր են իրականացվել։ Աշխատանքներ ենք իրականացել նաև փողոցային լուսավորվածության բարելավման ուղղությամբ հիմնական աշխատանքները ծայրամասային փողոցներին է վերաբերում։ Քաղաքապետարանի կառուցողական գործելավոճը հաստատելու եկավ նաև քաղաքային տեսչությունը։ 2011 թվականին տեսչության կողմից ընդլայնվել է առևտրի եւ ծառայությունների ոլորտում իրականացվող վերահսկողական գործառույթների շրջանակը, մասնավորապես վերահսկողության շրջանակներում ընդգրկվել են ժամկետանց ապրանքների մասով իրականացվող ստուգումները, ընթացիկ տարում ստուգված սուբյեկտներից շուրջ 82 սուբյեկտի մոտ հայտնաբերվել եւ վերացվել են խախտումներ։ Բացի ժամկետաց ապրանքների վաճառքից առևտրի եւ ծառայությունների ոլորտում ստուգումներ են իրականացվել նաեւ գիշերային եւ առևտրի եւ բացօթյա առևտրի վերահսկման ուղղությամբ այս ոլորտում խախտումներ արձանագրվել են 60 սուբյեկտի մոտ։ Բյուջեի եկամտային մասի ապահովման ուղղությամբ տեսչության կողմից ապահովող եկամտատեսակների գծով կատարողականը տարվա կտրվածքով նախորդ տարվա կատարողականի համեմատ կգերազանցի մոտ 10 միլիոնով, իսկ պլանի համեմատ կատարողականը կկազմի մոտ 90%։ Քաղաքաշինության եւ համակարգային կանոնների պահպանման բնագավառում շուրջ 342 սուբյեկտ, որոնք սկսել են շինարարություն եւ խախտել են շինարարության թույլտվությամբ նախատեսված ժամկետները նախազգուշացվել են եւ նախազգուշացում ստացած սուբյեկտների մեծ մասը դիմել է կամ շինարարության ավարտի փաստագրման կամ շինարարության թույլտվության գործողության ժամկետի երկարաձգելու հայտով բարեկարգման կանոնների պահպանման ուղղությամբ եւս մեծ թվով սուբյեկտներ նախազգուշացումներ են ստացել եւ ընդհանուր առմամբ քաղաքաշինության եւ բարեկարգման ոլորտներում արձանագրվել է 32 խախտում եւ վերացվել։ 2012 թվականին առևտրի եւ ծառայությունների մասով արդեն իսկ նորմատիվային հիմքերը նախատեսված են, մասնավորապես վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքով հենց ժամկետաց ապրանքների մասով հոդվածը լրամշակվել է, փոփոխության է ենթարկվել եւ այդ փոփոխության համաձայն արդեն իսկ 12 թվականի հունվարի 1-ից ժամկետաց ապրանքների վաճառք իրականացող սուբյեկտների նկատմամբ նշանակվող սանկցիաները կրկնապատիկ են։ Բացի այդ նախատեսում ենք նաեւ դինամիկ պլանային ստուգումները շարունակել շինարարության ոլորտում եւ հնարավորինս բարձրացնել եկամտային մասի վերահսկողությունն ու հավաքագրումը։ Անցնող տարին բեկումնային էր նաև ներքաղաքային հասարակական տրանսպորտի աշխատանքի կանոնակարգման հարցում։ Ներքաղաքային տրանսպորտում 2011 թվականին իրականացվել է մի շարք բարեփոխումներ, թիվ 10 եւ 17 ներքաղաքային ավտոբուսային շարժակազմերի հատուկ փոքր դասի ավտոբուսները փոխարինվել են նոր ձեռք բերված Hyundai County մագնիշի ավտոբուսներով, ներքաղաքային երթուղիներում փոփոխություններ իրականացվել թիվ 19 միկրոավտոբուսային երթուղիներում, կապիտալ շինարարության ծրագրով իրականացված Ուլուբաբյան փողոցի բարեկարգման աշխատանքների արդյունքում ճանապարհի բարեկարգումից հետո երկարաձգվել է նշյալ երթուղու սկզբնակետը։ Ստեփանակերտի քաղաքապետի համապատասխան որոշման համաձայն հաստատվել է թիվ 21 հատուկ երթուղու սպասարկումը, որը իրականացում է ներքաղաքային երթուղու իրականացող կազմակերպությունները։ Ուղևորների սպասարկման որակի բարձրացման նպատակով Ստեփանակերտ քաղաքում 2011 թվականին իրականացվել է ուղևորների կանգառ գրպանիկների սարքավորման հետ համապատասխան շինությունները, ստեղծել են երթակարգավորական ծառայություն, որը իրականացում է վերահսկողություն ներքաղաքային երթուղիներում։ 2012-ին համապատասխան աշխատանքները կշարունակվեն, որպեսզի մեր ուղևորների սպասարկման որակը բարձրացնենք։ Մայիսյան եռատոնը եւ անկախության տոնը Ստեփանակերտին մշակութային հետաքրքիր կյանք թելադրեց։ Քաղաքապետարանին կից գործող նվագախմբի ստեղծում եւ համերգային բազում ծրագրեր։ Ամանորյան շեմին սովորաբար գնահատում են անցնող տարվա ձեռքբերումներն ու բացթողումները, քանի որ մշակույթը դժվար, բայց շատ հետաքրքիր ոլորտ է, անելիքները շատ են։ Կան հետաքրքիր պլաններ, ծրագրեր, որոնք նախատեսված են 2012 թվականին։
Մշակութային ծրագրերի կողքին կրթության ոլորտի բարեփոխումները քաղաքային կրթօջախներում նոր ծրագրեր ենթադրեցին։ Համակարգի համար կասեի, որ 2011 թվականը առանձնահատուկ հաջողությունների տարի էր։ Լուրջ ձեռքբերումներ ենք ունեցել նախադպրոցական կրթության բնագավառում։ Բացվել է համար 2 պետական մանկապարտեզը, 12 խմբանոց, մոտ 500 քիչ էլ ավել երեխաների ընդգրկմամբ, որը հնարավորություն է տվել մոտորապես այդքան երեխաների նախադպրոցական կրթությունը իրականացնել պատշաճ մակարդակով։ Ավարտվեց համար 5 դպրոցի հիմնարար վերանորոգման, ինչու չէ նաև դպրոցը ամբողջությամբ կահավորման աշխատանքը։ Սկսվել է հիմնարար վերանորոգման աշխատանքները համար 3 դպրոցում, շարունակում են աշխատանքները համար 6 հիմնական դպրոցում։ Ուշադրության արժանի է նրան գալիք տարին, որ մենք մեր 12-ամյա ուսուցման առաջին թողարկումը կտանք։ 2012 թվականը կկարևորվի եւ նրանով, որ կյանքի կկոչվի նաև մի ծրագիր, մեկ երեխայի մեկ համակարգիչ ծրագիրը։ 2011-ը Ստեփանակերտ քաղաքային թերթի համար առանձնացավ 500-րդ թողարկմամբ։ Թերթը իր տարաբնույթ աշխատանքները անշուշտ իրականացրել է եւ առաջի հերթին կարևորելով կենթանի կապը, կենթանի շփումը մայրաքաղաքի բնակիչների հետ։ Իսկ դա մեզ համար օդ ու ջրի պես կարևոր մի բան է, որովհետեւ թերթը իրոք այդպիսով կծառայի իր նպատակին։ Փորձել ենք հնարավորինս թափանցիկ ներկայացնել քաղաքապետարանի ենթակայությամբ հիմնարկների անցուդարձը։ 2012 թվականի նկատմամբ մենք մի շարք ծրագրեր ունենք եւ անշուշտ համոզված ենք, որ նաեւ քաղաքապետարանի աջակցությամբ մենք կյանքի կկոչենք մեր այդ ծրագրերը։ Ես կարծում եմ, որ այսպիսով մեր խնդիրները չի ավարտվում, քանզի կյանքը ինքը հարահոս ընթացք է եւ մայրաքաղաքային խնդիրները երբեք չեն սպառվում։ 2011-ը քաղաքի կյանքում նշանավորվեց նոր քաղաքապետի եւ ավագանու նոր կազմի ընտրությամբ։ Քաղաքային նոր իշխանությունը ստանձնելով օրենքով սահմանած պարտականությունները քաղաքային ենթակառուցվածքների արդյունավետ կառավարման համար որդեգրեց ռազմավարական մտածելակերպի եւ նորարարության արդյունավետ համադրման սկզբունքը։ Շոշափելի փոփոխությունները սպասվում են 2012-ին, ասում է քաղաքապետ Սուրեն Գրիգորյանը։ Պատմության գիրքն է անցնում 2011 թվականը, որը մեր հիշողություններում կմնա որպես խաղաղ ստեղծարար աշխատանքների տարի եւ նշանավորվեց մի շարք ձեռքբերումներով։ Տարին հոբելյանական էր եւ մենք ազգովի նշեցինք մեր հանրապետության հռչակման 20-ամյակը եւ սահմանադրության ընդունման 5-ամյակը։ Հաղթահարելով ոչ քիչ դժվարություններ ու փորձություններ մեզ հաջողվեց եւս մեկ առաջընթաց քայլ կատարել մեր անկախության հաստատման, ժողովրդավարական արժեքների հաստատման եւ տնտեսության զարգացման ճանապարհին։ Ծավալուն աշխատանքներ իրականացվեցին քաղաքաշինության եւ դպրոցաշինության բնագավառում, ճանապարհների բարեկարգման եւ ջրամատակարարման բնագավառում, բազմաբնակարան շենքերի տանիքների վերանորոգման եւ բակերի բարեկարգման ուղղությամբ, քաղաքային տարածքների բարեկարգման կանաչապատման եւ մի շարք այլ առումներով։ Բնական է այս ամենը որոշակիորեն բարձրացրին մեր քաղաքացիների կենսամակարդակը։ Կայացավ Ստեփանակերտի քաղաքապետարանին կից ճարտարապետության եւ քաղաքաշինության խորհրդի նիստը։ Նիստում օրակարգում մեկ հարց էր. մենք ենք մեր սարերը հուշարձանի հետագա վերակառուցման, վերավերնորոգման եւ հարակից տարածքի բարեկարգման հարցներ դրված։ Այս խնդիրը հասարակական հնչողություն է ստացել։ Հանրապետության իշխանությունները իդեմս նախագահը որոշեցին արագընթաց կերպով այս խնդրին լուծում տալ։ Նախագահը հանձնարարեց մեզ կոնկրետ հնարավորինս կարճ ժամկետում մշակել նախագիծ այդ հուշարձանի բարեկարգման եւ ներկայացնել հետագա կառուցապատման նպատակով։ Մոտորերս Ստեփանակերտը ժամանալու հենց բարերարը տեղում ուսումնասիրելու հուշարձանը եւ մենք որոշեցինք աշխատանքային խումբ ստեղծել մեր ճարտարապետական խորհրդի անդամներից, որպեսզի շատ կարճ ժամկետում այդ նախագիծը ավարտենք, ներկայացնենք, որպեսզի հաջորդ տարվա ընթացքում հնարավորինս շատ կարճ ժամկետներում հուշարձանը եւ նրա հարակից տարածքը բարեկարգենք։ Մայրաքաղաքի նորընտիր ավականին մի շարք որոշումներ ընդունեց մայրաքաղաքում մեր բնակիչների առօրյա հանգիստը ապահովելու եւ ապաշխարած կարգ ու կանոն հաստատելու ուղղությամբ։ Այս ամենը բնականաբար որոշակիորեն բարձրացին մեր քաղաքացիների կենսամակարդակը, սակայն անելիքները դեռ շատ են։ Համոզված եմ, որ դրսևորելու միասնություն եւ վճռականություն մեզ կհաջողվի առաջ շարժվել մեր քաղաքը դարձնել ավելի գեղեցիկ ու բարեկարգ ապրելու եւ աշխատելու համար։
Իմ ու ձեր քաղաքը իսկապես վերածնունդ է ապրում։ Ստեփանակերտի խելացնոր գույներին ամանորյա շղթաներն են յուրօրինակ փայլ հաղորդում։ Քաղաքը մաքուր, տրամադրությունը բոլորին բարձր եւ դիմավորեք նոր տարին։ Բավականին մեծ դեպի լավ առաջընթաց փոփոխություններ կա, սիրուն, մաքուր, սաղ նոր կառույցներ, ժողովրդի մեջն էլ ուրախ արդեն խինդ, շփում, շատ լավ է։ Քաղաքով շրջելիս նկատում ես դու բարեփոխումները, շենքերի նորակառույցներ, ուղղակի մեր ժողովրդին կարելի է ցանկանալ, որ մի քիչ մաքուր լինեն, պահպանեն այն, ինչ որ կա։ Նոր տարում ուզում ենք մեր քաղաքը մաքուր պահենք։ Ուզում եմ, որ նոր տարում իմ քաղաքը միշտ լինի գեղեցիկ։ Սիրելի Ստեփանակերտցիներ, քաղաքապետարանի եւ անձամբ իմ անունից ի սրտե շնորհավորում եմ ձեզ Ամանորի եւ Սուրբ Ծննդյան տոների արդիվ, մաղթում ամենայն բարիք, խաղաղություն եւ երջանկություն։ Թող նոր տարին մեր ժողովրդի համար, համայն հայության համար, լինի խաղաղության ու երջանկության տարի, իղձերի իրականացման տարի։ Շնորհավոր Ամանոր եւ Սուրբ Ծնունդ։ Տոնական օրերին, երբ հիմի ենք բերում արածն ու չարածը, նոր նկատել ենք սկսում, որ քաղաքի պուրակները շատ ավելի կանաչ են, քան տարիներ առաջ, կամ քաղաքային բնակֆոնդը նորացվում է նախադեպ չունեցող տեմպերով։ Նոր ավտոբուսները եւ խաղահրապարակները քաղաքային առօրյայի անբաժան մասն են կազմում։ Ուրեմն տխրելու առիթ չունենք, եւս մեկ տարի արժանավայել ապրեցինք։ Սիրելի Ստեփանակերտցի, տարեմուտին, որպեսզի երջանիկ զգաք, բավական է հիշել, ասենք, Ստեփանակերտի տաք ու ջերմ օրերը, կամ նոր տարվա խորովածի ծխի համը, որ ուրիշ ոչ մի քաղաքի բնորոշ չէ, հատկապես հին նոր տարվա սահմանագծին, կամ էլ տոնածառի վառ լույսերը։ Ստեփանակերտցի իմ բարեկամ, մտովի պատկերացրու, որ շնչում է սեր եւ արտաշնչում շնորհակալություն։ Քաղաքային կոլորիտով համեմված յուրաքանչյուր ներշնչումը հաստատագեցնելու է սիրով, իսկ արտաշնչումը Ստեփանակերտին նվիրելու է իմ ու ձեր շնորհակալությունը։ Ուրեմն նոր տարին բարով պիտի գա։ Տարեվերջի ու տարեմուտի այս օրերին նույն են սպասումները, ակնկալիքները եւ հույսերը։ Ինչպես 2011-ին, այնպես էլ 2012-ին կառուցողական աշխատանքը խոստանալու է բարենորոգ, կանաչ ու գեղեցիկ Ստեփանակերտ։ 2012-ին ստեփանակերտցիներիս եւ քաղաքային իշխանությանը նորից առաջնորդելու է հետևողական աշխատանքը։ Շնորհավոր Գալիք Ամանոր եւ Սուրբ Ծնունդ։ Հին ու նոր տարում ճշմարտությունը մեկն է։ Մենք սիրում ենք մեր քաղաքը։ Արևդ քիրսից ելնում գեղանի, աշխարհն է վկա հաղթանակի, չքնող քաղաքի Ստեփանակերտ, դու հին օրան իմ քաջ պապերի, արևդ քիրսից ելնում գեղանի, աշխարհն է վկա